Ռուստավի քաղաքապետարանն արձագանքում է վճարովի պրակտիկայի մասին վարչապետի նախաձեռնությանը և իրականացնում երիտասարդների զբաղվածության էկոնախագիծը։ Նոր կանաչապատում նախագծի շրջանակներում 18-ից 29 տարեկան Ռուստավի երիտասարդները 1 ամիս համապատասխան աշխատավարձով սկսում են աշխատել քաղաքի կանաչապատման ծառայությունում։ Զբաղվածության և էկոլոգիական նախագծի մասնակիցների նոր հոսքի առաջին աշխատանքային օրը տեղի ունեցավ Ռուստավի տնկարանում, որտեղ երիտասարդները մասնակցեցին հատուկ սեմինարին և նաև քաղաքի կանաչապատման համար նախատեսված տնկիների ընտրությանը։ Ծրագրի հաջորդ փուլի գրանցումը կսկսվի մայիսին։